Մենք ինքնաթիռով գալիս էինք հարազատներիս հետ։ Մեկ էլ այդ ստյուարդեսան, ոնց են ասում, գոռաց, բա բժիշկ կա, մեկը վատացել է։ Մեկ ասում է քնած, կիսաքնած, արթնացավ, գնաց ինչ որ, ես իմ ինչ էր անում, ընդ փորձում էր հետ բերել այդ խեղճ կնոջը։ Ինքը լրիվ անգիտակից վիճակում։ Ասում է մեկ էլ ես հասկացա, որ իմ հերթն է։ Այն բանն է, հա, վաղը քնած է, սպասեք, Աստծո ժողովուրդը անցնի գործի, հա։ Ասում է հասկացա, որ իմ հերթն է։ Տնեցիներին ասի, ես գնում եմ աղոթելու։ Բա որ գայթակղվեն տնեցիներս, չեն գայթակղվի։ Համարձակությունը օծությունը ազատագրում, սիրելիս։ Աստծո մեջ համարձակությունը միանգամից Տիրոջ օծությունը ազատագրում է։ Ասում է գնացի, պատկերացնում եք, ինքն էլ սենց սիրուն հագնված, սկսված քուրիկ է։ Ասում է սենց գնացի, պատկերացնում եք, մի հատ քուրիկ է եկել այդ մասսայի մեջ, այդ խառնաշփոթի, ու ասում է մի րոպե այն կողմ կգնաք։ Ասում է բոլորը քաշվեցին, մոտիկացա, այդ դոկտորը, բժիշկը, չգիտեմ ինչ էր անում, ասի դուք էլ։ Քեզ ժամանակ կար մի քանի րոպե, ինչ արեցիր, արեցիր, գնա այն կողմ։ Ասում է ինքը գնաց այն կողմ, ձեռքերը բռնել եմ, չոքել եմ, տարօրինակ է, չէ՞։ Ասում է չոքել եմ այդ կնոջ համար, մի քանի րոպե աղոթում եմ։ Մեկ էլ ասում եմ 3 րոպե հետո աչքերը բացեց։ Ասի ոնց եք զգում, ասեց արդեն սենց հասկացրեց, որ գետ եմ գալիս։ Աղոթեցի մի քիչ էլ, ասում է եկա, նստեցի իմ տեղը։ Հետո երբ որ դուրս էին գալիս, արդեն օդանավը կայանից այդտեղ Մոսկվայում պիտի դուրս գայինք, ասում է մեկ իր տղաներն էլ հետն էին այդ կնոջ։ Ասում է իր տղան ինձ էր սպասում, մոտեցավ, ասեց. «Ինչ անեմ ձեր համար, դուք իմ մամայի կյանքը փրկեցիք»։ Տեսել էին, որ ինչ որ մի բան եղավ։ Աղոթքը փրկեց ինչ որ մեկի կյանքը, որովհետև ինչ որ մի քուրիկ համարձակություն ձեռք բերեց։ Ասեց. «Բա էլ որտեղ երևա, որ ես Տիրոջ զավակ եմ։ Բա եթե հիմա ես չերևամ, էլ որտեղ երևա»։ Ու գիտեք ինչն է ամենահետաքրքիրը, ասում է իմ եղբայրներ էր հետս այդ րոպեին, մեկ էլ ասեց, որ իմացավ ինչա, ոնց է, սենց արեց, քո կյաժմազերը ու աղոթել էլ ոնց կներ, անհավատ աղբերը։ Ու քուրիկը ես, գիտեք ինչ է դուրս եկավ, երբ որ ես պատմությունը պատմում էր, մինչև պատմել այստեղ բարևեցի իրան ու չճանաչեցի իրան։ Գիտեք ինչի, որովհետև երբ որ եղբայրն ասել էր քո կյաժմազերը ու քո աղոթքը, ինքը գնացել տուն ասել էր. «Աստված ջան, ուրեմն իմ կյաժմազերը խանգարում ա, որ դու փառավորվես, ես իրանց կներկեմ»։ 20 տարվա կյաժմազերը հետ էր ներկել։ Հա, էդի հաղթանակ ա քորիկների համար։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Տեսեք, համարձակ եղի Տիրոջ մեջ, Աստված չի ուշանա։